Մեր այցի նպատակը ծանոթանալ եւ աշխարհի հետ համատեղ զուգահեռ քայլել վերջի ամերիկյան եւ եվրոպական ուղեցույցներին համակայլ, որպեսզի մենք ունենանք նույն արդյունքները, ինչ որ աշխարհում սրտային մահացությունների նվազեցման, պատահարների, հոսպիտալիզացիաների, դեպքերի կանխարգելման եւ տոկոսի իջեցման։ Նպատակներ ծանոթացնել բժիշկների հետ դեղերի օգտագործման արդեն եղած փորձի եւ հետազոտությունների մասին եւ վստահ եմ ես, որ նրանք գիտեն այդ դեղերի մասին, բայց առավել պրակտիկ օգտագործման մասին եւ լսել նրանց կարծիքը, հարցերը, պարզաբանել միասին։